Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում։ Սկսած 29,900 դրամից։ Հուլիսի 27-ին ժամը 19:45-ի սահմաններում Երևանի բժշկական կենտրոնից ահազանգել են ոստիկանություն և հայտնել, որ շտապօգնության 15 խումբը կանչով մեկնել է Կոմիտասի Պողոտայի Ռաֆու դպրոցի մոտ և բուժօգնության տեղափոխել մի տղամարդու ոտքից դանակահարված վիճակում։ Պարզվել է, որ նույն օրը ժամը 16-ի սահմաններում Երևանի բնակիչ 37-ամյա Առաքելը Կոմիտասի Պողոտայի 55 հասցեի մոտ վիճաբանել է Երևանի մեկ այլ բնակիչ 34-ամյա Դավիթի, ոմն Արամի և ոմն Մկրտիչի հետ, այնուհետև գնացել Կոմիտասի 7 հասց է, որտեղ Դավիթը մեկ անգամ հարվածել է Առաքելին, ապա նույն օրը ժամը 18-ի սահմաններում Առաքելն է զանգահարել իր ընկեր Արթուրին, որպեսզի միասին գնան Գրիբոեդևի փողոց 4 հասց է կատարվածի մասին զրուցելու համար, որի ժամանակ Դավիթի ընկեր 32-ամյա Վարդանը սուր կտրող ծակող առարկայով հարվածել է Առաքելի ձախ ոտքին, պատճառելով մարմնական վնասվածք։ Հուլիսի 25-ին ժամը 21:50-ի սահմաններում ոստիկանության Գորիսի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Սյունիքի մարզի փրկարարական վարչության Գորիսի հրշեժ փրկարարական ջոկատի դիմաց ժամը 22:50-ի սահմաններում 7-ից 8 քաղաքացի վիճաբանել և հայհոյանքներ են հնչեցրել, որից հետո Սյունիքի մարզի բնակիչ 28-ամյա Գեղամը փորձել է հանդարտեցնել միջադեպը, սակայն վերջիններս վիճաբանել են նրա հետ, ինչից հետո անհայտ մակնիշի և համարանիշի ավտոմեքենայից 4-ից 5 կրակոց են արձակել օդ ու հեռացել։ Դեպքի վայրում ոստիկան հայտնաբերել են 9 մմ տրամաչափի գազային ատրճանակի մեկ հատ կրակված պարկուճ։ Օգոստոսի 3-ին ժամը 22:40-ի սահմաններում Էրեբունի բաժին են զանգահարել Էրեբունի բժշկական կենտրոնից, հայտնել, որ ազատամարտիկների փողոցի 78 հասցեի մոտ ծեծի ենթարկվելու հետևանքով շտապօգնության 44 խումբն իրենց մոտ բուժօգնության է տեղափոխել մի քաղաքացու։ Քիչ անց կրկին ահազանգ է ստացվել նույն բժշկական կենտրոնից, որ նշված հասցեից ևս մեկ հոգու են շտապօգնության բժիշկները տեղափոխել իրենց մոտ բուժօգնության։ Պարզվել է, որ բուժօգնության տեղափոխված քաղաքացիներն են Երևանի բնակիչներ 27-ամյա Ժորան ու 32-ամյա Սարգիսը։ Ոստիկանները պարզել են, որ ժամը 21:30-ի սահմաններում ազատամարտիկների փողոցի 78 հասցեի մոտ վիճաբանության ժամանակ Երևանի բնակիչներ 46-ամյա Միսակը, վերջինիս որդի 18-ամյա Վարդանը ձերքերով և ոտքերով հարվածել են դստեր նախկին ընկերոջ Սարգիսի և վերջինիս հորեղբորդ որդու Ժորայի մարմնի տարբեր մասերին, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Օգոստոսի 7-ին շարունակվել են Տավուշի մարզի բնակիչ Շաբգար Բայրամյանի որոնողական աշխատանքները Աղստև գետում։ Ժամը 6:10-ի սահմաններում որոնողական աշխատանքները վերսկսվել են և մեկ ժամ անց հրշեժ փրկարարները ջրահեղձման վայրից մոտ 600 մետր հեռավորության վրա գետում հայտնաբերել են նրա դին։ Վերջին շրջանում Երևանում խաբեությամբ գումար հափշտակելու նոր մեթոդ է արձանագրվել։ Քաղաքային հեռախոսահամարներին անհայտ անձանց կողմից զանգեր են ստացվել, որ այլ երկրում գտնվող հարազատը իբր վթարի է ենթարկվել կամ իբր վրայերթի է ենթարկվել կամ իբր վրայերթի է ենթարկել մարդու և բուժման համար անհրաժեշտ է շտապ գումար փոխանցել։ Հիշալ զանգերից հետո տվյալ քաղաքացիների բնակարաններ անձինք են այցելել ու նրանցից խաբեությամբ գումար վերցրել։ Ըստ ոստիկանությունում ստացված հաղորդումների, խաբեությամբ քաղաքացիներից հափշտակվել է մոտավորապես 16,000 և 30,000 դոլար։ Հուլիսի 27-ից մինչ օրս Երևանում գրանցվել է նման եղանակով կատարված խարդախության 28 դեպք։ Ոստիկանությունը զգուշացնում և հորդորում է խարդախության զոչը դառնալու համար չվստահել անծանոթից ստացված տեղեկությանը և հավաստիությունը ստուգել ծանոթ բարեկամներից։ Փոքր Վեդիի մանկապարտեզում երեխային ծեցի ենթարկած դաստիարակը օգոստոսի 1-ի դրությամբ ազատվել է աշխատանքից։ Հիշեցնենք, որ հուլիսի 26-ին սոցցանցում տեսանյութ էր տարածվել, որում մանկապարտեզի աշխատակիցը ծեցի էր ենթարկում երեխային։ Միջադեպից հետո ոստիկանության Արարատի բաժինը հրավիրվել մանկապարտեզի տնօրենը, որից հետո ընդունվել էր հաղորդում։ Դաստիարակը ձերբակալվել էր, ապա ազատ արձակվել։ Նրան մեղադրանք էր առաջադրվել անչափահասին ուժեղ ցավ կամ ֆիզիկական ուժեղ տառապանք պատճառելու հատկանիշներով։ Օգոստոսի 7-ին ժամը 11:50-ի սահմաններում 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը ահազանգ է ստացվել, որ Երևանի Բագրատունյաց փողոցի 51 շենքի 4-րդ հարկի բնակարաններից մեկից կրակ և ծուխ է նկատվում։ Պարզվել է, որ հրդեհը բռնկվել է 5 կիլոգրամանոց գազի բալոնից տեղի ունեցած արտահոսքից։ Հրշեժները մեկուսացրել են հրդեհը, բարեբախտաբար տուժածներ չկան։ Օգոստոսի 6-ին ժամը 17:20-ի սահմաններում Honda CR-V մակնիշի ավտոմեքենան Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհի 63-րդ կիլոմետր հատվածում դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել երկաթե արգելապատնեշներին և մի քանի պտույտ շրջվելով գլխի վայր հայտնվել Սևանա թերակղզու հարևանությամբ գտնվող տարածքում։ Վթարի հետևանքով 7 հոգի տեղափոխվել են Սևան բժշկական կենտրոն։
Օգոստոսի 7-ին ժամը 2:50-ի սահմաններում Երևանի Սայատնովա պողոտայի թիվ 15 հասցեի մոտ ավտոմեքենա է այրվել։ Պարզվել է, որ հրդեհը բռնկվել է Ռուդոլֆին պատկանող Lexus Magnus-ի ավտոմեքենայում։ Հրդեհի հետևանքով բարեբախտաբար տուժածներ չկան։ Օգոստոսի 7-ին ժամը 9:50-ի սահմաններում Աբովյան քաղաքից դեպի Նոր Հաչնի կամուրջ տանող հատվածում Արզնու խճուղում բախվել են Կոտայքի մարզի բնակիչներ 32-ամյա Գեղամ Հայրապետյանի վարած Nissan Tida և 55-ամյա Ռուբեն Գրիգորյանի վարած VAZ 3110 մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով 1 հոգի տեղափոխվել է բժշկական կենտրոն, իսկ բախման արդյունքում GAZ 3110 դուրս է եկել երթևեկելի գոտուց։ Օգոստոսի 5-ին ժամը 12:52-ին Դիլիջան բժշկական կենտրոնից ոստիկանության Տավուշի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի ծակած վերքով անգիտակից վիճակում անհայտ անձի կողմից քաղաքացի է բուժօգնության տեղափոխվել։ Հիվանդանոց օպերատիվ քննչական խումբ է մեկնել։ Պարզվել է, որ մարմնական վնասվածք ստացած անձը Դիլիջան քաղաքի բնակիչ 51-ամյա Արթուր Ուլիխանյանն է, որը հիվանդանոցում գիտակցության չգալով մահացել է։ Պարզվել է նաև, որ նրան իր Մերսեդեսով հիվանդանոցը տեղափոխել Դիլիջան Ի բնակիչ 41-ամյա Արսեն Սն։ Ոստիկանության Տավուշի մարզային վարչության և Դիլիջանի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է դեպքը տեղի ունեցել մարզադպրոցի հարակից տարածքում, որտեղ տաղավարի սեղանին հայտնաբերվել են օղիով լցված բաժակներ, առնանման հետքեր, իսկ գետնին դանակ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ժամը 12:50-ին Արսեն Սն Կալինինի փողոցում հայտնաբերվել հանցագործությունը կատարած լինելու կասկածանքով ձերբակալվել և ներկայացվել է Դիլիջանի քնչական բաժին։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նա ձերբակալվել և տեղափոխվել է Դիլիջանի բաժնի ձերբակալվածների պահման վայր։ Օգոստոսի 6-ին իրացնելով ոստիկանության Դիլիջանի բաժնում ստացված օպերատիվ տեղեկությունները, ներքին գործերի նախարարության ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Տավուշի մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների, Քանաքեր Զեյթունի բաժնի, Տավուշի մարզային քնչական վարչության և Դիլիջանի քնչական բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ վերոհի Հիշյալ տաղավարում մի խումբ անձանց միջև տեղի ունեցած միջաբանության ժամանակ Երևանի բնակիչ 38-ամյա Վահագն դանակով հարվածել է Դիլիջանցի 46-ամյա Հարություն Ղ-ին, ինչից հետո վերջինս նույն դանակով հարվածել է Արթուր Ուլիխանյանին և Վահագ Ս-ին։ Արթուր Ուլիխանյանին պատճառված վնասվածքը կյանքի հետ անհամատեղելի էր։ Օգոստոսի 5-ին ժամը 19:12-ին ոստիկանության Տավուշի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել Էրեբունի բժշկական կենտրոնից շտապօգրության խումբը կրծքավանդակի ծակած կտրած վերքով բուժօգնության էր տեղափոխել Դիլիջանի բնակիչ Հարություն Ղ-ին, ով վնասվածքը ստացել էր նույն միջադեպի ընթացքում։ Օպերատիվ հետախուզական հետագա միջոցառումների շնորհիվ օգոստոսի 6-ին գիշերվա ժամը 1-ին Երևան քաղաքի իր բնակության վայրում հայտնաբերվել, ձերբակալվել և Դիլիջանի բաժինը տեղափոխվել Վահագ Հ-ն։ Բաժնում նա հայտնել է, որ միջադեպի ընթացքում վնասվածքներ է ստացել։ Բաժին հրավիրված շտապօգրության խումբը զննությամբ նրա մարմնի տարբեր մասերում քերծված ծակած կտրած վերքեր է հայտնաբերել։ Կազմված բոլոր փաստաթղթերն ուղարկվել են Դիլիջանի քնչական բաժին, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում են տեսագրության մեջ պատկերված անձինք։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձանց ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրանց, որևէ տեղեկություն ունեն նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժին։ Ոստիկանության Տավուշի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություն էին ստացել, որ Վարագավանի վարչական տարածքում գտնվող եկեղեցու հարակից անտարածածկ տարածքից նույն յուղի բնակիչը ապօրինի հատել է թաց կանգուն ծառեր և տեղափոխել իր առանձնատան բակ։ Օգոստոսի 5-ին ստացված տեղեկության ստուգման ժամանակ ոստիկանները Վարագավանցի 27-ամյա երիտասարդի մատնանշած տարածքում հայտնաբերել են ապօրինի հատած 18 տարբեր տեսակի և տարբեր դրամագծի թաց կանգուն ծառերի կոճղեր, իսկ առանձնատան բակում փայտանյութ։ Երիտասարդը համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել, խոստովանելով կատարածը։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Բերդի քնչական բաժին։
Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի օգոստոսի 6-ից 7-ը բացահայտվել է հանցագործության 108 դեպք, որից 2-ը նախկինում կատարված։ Մասնավորապես տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 31, խարդախության 11, ֆիզիկական ներգործության 10, մարմնական վնասվածք պատճառելու, հոգեկան ներգործության 9-ական, թմրանյութի հայտնաբերման 8, անձնական ունեցվածքի գողության, գույքը ոչնչացնելու կամ վնասելու 3-ական, բնակարանային գողության, զենքի, զինամթերքի արգրավման 2, սեքսուալ բնույթի բռնի գործողություն կատարելու, խուլիգանության, կաշառակերության, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու, ինքնավնասման, երեխային հակահասարակական գործողություններ կատարելու ներգրավելու, ինքնիրավչության, ընտանեկան բռնության հետ կապված դեպքերի, սուտ մատնության 1-ական դեպք է բացահայտվել։ Հայտնաբերվել է 9 հետախուզվող, կամավոր ներկայացել 3-ը, հայտնաբերվել է 1-ան հետ կորած։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 16 պատահար, 1 մարդ զոհվել է, 30-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։